Ողջույն բարեկամներ, մենք այսօր առողջության մասին ենք խոսելու, ես պատվաստվել եմ, երեք օր սպասել եմ, որ տեսնեմ ոնց է ինքնազգացողությունս, նոր տեսագրություն անեմ, թեպետ տեսագրել եմ ընթացքը, ոնց եմ գնացել պոլիկլինիկա, ինչ խնդիրների հետ եմ առնչվել, այն որ ասում են միայն քո հետ կարող էր պատահել, հիմա իմ հետ է, ամենտեղ ինչ որ մի հատ խնդիր լինում է, բայց դրա մասին դուք կտեսնեք, առաջին խնդիրը որ եղավ, հենց պոլիկլինիկայի ուրեմն շենքի դիմաց դրան մոտ մի կին մոտեցավ եւ չլսելով թե ես ինչ եմ ձայնագրում, խոչընդոտեց փաստացի իմ լրագրողական աշխատանքին, հետո արդեն երկրորդ խնդիրը եղավ, երբ որ ես արդեն մտա սենյակ պատվաստումների եւ այնտեղ հայտնեցին, որ գիտեք, ձեզ Սպուտնիկ չի հասնում, այլ հասնում է Աստրազենեկա, ասեցի կներեք, ես իմ բժշկի եւ բուժքրոջ հետ տեղամասային խոսել եմ եւ մենք հստակ Սպուտնիկի համար ենք պայմանավորվել, հետո սենյակում ասացին, որ երևի շփոթմունք է եղել, հետո գնացի ուրեմն տնորենի սենյակ, մենք բավական երկար խոսեցինք, ասացի, գիտեք, ես արդեն դիտավորություն եմ տեսնում, որտեղ անցած անգամ ես ինքս ուզում էի Գարդասիլ ընդունել եւ ամեն ինչ պայմանավորված էի, նույնիսկ նախարարությունում հարցրել էի, կարող եմ իմ տարիքայինը, ուրեմն ինձ հասնում է պատվաստանյութը թե ոչ, գնացի հասատեղ եւ ինձ չարեցին, գիտեք, ասում են ալերգիկ եք, մեկ տարիքդ չի համապատասխանում, բայց ամեն ինչ համապատասխանում էր եւ ալերգիան կապ չուներ, այդպես չշարունակենք դրա մասին, այլ դուք կտեսնեք թե ես ինչ եմ ձայնագրել, երեք օր սպասել եմ հատուկ, որ տեսնեմ ինչ կարող եմ պատմել, ինքնազգացողությունս ավելի լավն է, քան ստե պատվաստանյութ ընդունելուց առաջ, իդեպ հիվանդացել եմ արդեն այդ չարաբաստիկ վիրուսով, հիմա լավ եմ եւ կարծում եմ դուրս ու ներս անելու համար ավելի լավ է պատվաստվես, քան ստե ինչ որ սովորական թեստերով, բացի դա օրինակ Վրաստանը պարտադիր հիմա պահանջելու է եւ պահանջում է, որ դու ունենաս որևիցե կապչունի, իդեպ որ պատվաստանյութից ես օգտվել, դու լինես պատվաստված, որ իրենք թույլ տան իրենց սահմանից անցնել։ Ուրեմն ես նաև տեղեկացա առողջապահության նախարարության մամուլի քարտուղարից, Ռիփսիմե Խաչատրյանից, որ մենք ունենք Սպուտնիկի 22500 դեղաչափ երկու անգամվա, այսինքն այդքան մարդ կարող է Սպուտնիկի վակցինա ստանալ, Աստրազենեկայի մասին էլ հարցրեցի, այդպես էլ տեղեկությունը հստակեցված չտացա, բայց ասացին, որ մոտ 10000-ից ավել մարդ է ընդհանուր պատվաստվել կորոնավիրուսից, կորոնավիրուսային, այսպես ասած, հիվանդությունից, այո, այդ հիվանդությունը արդեն, այդ վիրուսը մի քանի շտամ ունի, անոնը դրել են մեկ աֆրիկական, անգլիական, չինեմ հնդկական եւ այլն, եւ պատվաստումները, չգիտես, որ շտամերի ինչերի է, ես նայեցի, կարդացի, որ օրինակ Սպուտնիկը չի օգտագործել որևիցե ինչ որ կենթանի, օրինակ Աստրազենեկան շիմպանզեի վիրուսի հիման վրա, սա վիրուսի հիման վրա չի, այլ այնտեղ ես չկրկնվելու համար, դուք կտեսնեք տեսանյութը, բժիշկը, որը սրսկում է եւ ուրեմն տեղամասային իմ այդ պոլիկլինիկայի բաժնի վարիչն է գալիս, որը չի ցանկացել նկարիվի, բայց խոսքը ես ձայնագրել եմ, դրա համար դուք կլսեք ոնց է, բայց ընդհանուր նաև ասեմ, որ մահացությունները շատացել, մեր Հայաստանի Հանրապետության գրանցված այդ մահացության թիվը 4000-ից անցնում է, արդեն մոտենում է 4500-ին, բավական շատ մարդիկ արդեն հիվանդացել են ու հետաքրքիրն այն է, որ նայում ես այն մարդիկ են մահանում, որոնք նույնիսկ չիդեմ այդպես արտառուց քրոնիկ հիվանդություններ չեն ունեցել, երբեք չէիր մտածի, որ այդ մարդը, որ ոչ ճնշումի խնդիր ունի, ոչ շաքարային դիաբետ ունի,
մեկը տեսնում ես ու ծերել չեն, մահանում են։ Դրա համար կարծում եմ պետք չի ինչ որ հատուկ ես քարոզանեմ, սա քարոզ չի, ուղղակի իմ կարծիքն է եւ լրագրողական դիտարկումները, քանի որ ես ինքս այդ 3 օրն էլ պատվաստումից հետո ված չեմ զգում, հակառակը լավ եմ զգում, ոչ մի տեղս չի ցավում, տակություն չեմ ունեցել, մի քիչ սրսկացի տեղն է ցավում, բայց կարծում եմ նախ եւ սրսկելուց էլ, չգիտեմ, չեմ ուզում այն, որ ասում եմ ռուսերեն նագավարի վճանեմ, բայց դե համենայն դեպս ասեղը տենց չեն բռնում։ Այդ կնոջը խնդրեցի նենց բռնի, որ կարողանամ նկարեմ, ինքը նորմալ չբռնեց, հուսամ երկրորդ անգամ նորմալ ասեղը բաց վիճակում կտեսնեմ, մյուս երկրորդ բաժինը ես տանալու եմ 21 օր հետո եւ դրա մասին էլ ինձ թվում է կնկարեմ մի փոքր վիդեո։ Այնպես որ գնացինք, նայեք, տեսեք ինչ է հետս կատարվել։ Անպայման, ուրեմն, կարծիքները, եթե դուք կարծիք ունեք պատվաստվելու հետ կապված, գրեք, որտեղ մեկնաբանություններում նաև հետաքրքիր է լինում այդ տեսագրությունը նայել, տարածեք իմ ալիքս եւ եթե կուզեք այս վիդեոն, որովհետեւ տեղ մեղ գնալու այդպես համար այս պատվաստումը ուրեմն պարտադիր է լինելու։ Ես ասեմ, ես ոչ հակապատվաստման հետ կապ ունեմ, ոչ էլ պատվաստումներ եմ քարոզում, ինքս փոքր ժամանակ շատ դեպքերում նաև խուսափել եմ պատվաստումներից, բայց երբ որ մատս կտրեցի ուրեմն ժանգոտած դանակով, այն որ ասում է ծռան վերգոյի նման վազեցի ու պատվաստվեցի, հիմա իմն է, դրա համար ավել լավա պատվաստվեմ ու ինձ ինչ որ մի բանից ապահովեմ։ Երկրորդը ամենակարևորը, ավելի շուտ ոչ թե երկրորդը, դա այն է, որ եթե մենք ապրում ենք հանրության մեծ մասայի մեջ, հասարակության մեջ, հանրային առողջության համար դու ինքդ առողջ պետք է լինես եւ վարակագիր կամ վարակիչ չպետք է լինես։ Միայն դա փրկեց, օրինակ, ծաղիկի դերքում եւ եթե հիշում եք թևերին, ով որ ունի այդ ռուսերեն ասած չորնա օսպայի փրկությունը եղավ հենց պատվաստումները։ Այն ինչ որ ասում են, այս կային կայինքը, ես դրա մասին չեմ ուզում խոսել, ես լրագրող եմ, խոսենք փաստերով։ Իսկ փաստերը այն են, որ արդեն մոտ 2 տարի է այս կորոնավիրուսը հազարավոր մահեր է գրանցել եւ կյանքերը փրկելու համար, եթե կա արդեն ինչ որ մի պատվաստում, ինչի չօգտվել դրանով։ Եվ հետո վիրուսը որոշակի շրջանում կթուլանա եւ այդքան մեծ ազդեցություն չի թողնի, մահամբեր ազդեցություն, թեպետ բժիշկները կանխատեսում են, որ ինքը այդքան էլ շուտ չի վերանա։ Դե միշտ էլ եղել են այդ վիրուսները եւ մարդկությունն էլ փրկվելու համար հորինում է այդ, ուրեմն, կամ հորինում է, չէ, ստեղծում է պատվաստումները, վակցինաները։ Մենք եթե տեղաշարժվում ենք, երկրից երկիր ենք գնում, ուրեմն պետք է բարի լինենք եւ պատվաստումներ անեն։ Ես մի անգամ էլ նաեւ ասացի, որ օրինակ դեմ եմ, երբ որ հանեցին սովետական շրջանում պարտադիր, եթե երրորդական երկրներից, այսինքն որտեղ հիվանդություններ էր տարածված, այնտեղից պահանջում են մարդիկ, եթե գան, պարտադիր պատվաստվեն։ Այդպես տարբեր երկրներից մագնիտիկներն է մեր խոհանոցի, այսպես են էլ իմ աշխատասենյակն է, աշխատասեղանը։ Դե դիտեք, առայժմ այսքանը, stay tuned, առողջ եղեք, անպայման կիսվեք, բաժանորդագրվեք եւ խորհրդտվեք ձեր ընկերներին։ Ողջույն բարեկամներ, ես ողջույնն եմ ասում եմ, արդեն ուրիշ բան եմ իշ, բայց լուրջ թեմայի մասն ենք այսօր խոսելու եւ ես ձեզ ցույց եմ տալու, ինչպես եմ ինքս պատվաստվելու։ Հիմա Երևանի թիվ 20 պոլիկլինիկայում ենք Դավթաշենի եւ պետք է կորոնավիրուսային հիվանդան, ի՞նչն է ամոթ, մի րոպե, ստոպ, ի՞նչն է ամոթ, ի՞նչ տիպողական բան է, ի՞նչ տիպողական, ես լրագրող եմ, ի՞նչ եք դուք ուզում եք, ձեր տեսնում եք, ես դեռ ոչինչ չսկսած ինքը արդեն բան անում։
Հիմա հանրային տարածքում դուք ասեցիք ամոթ, ինչի համար ամոթ։ Ով ուզում է թող պատվաստվի, ով չէ։ Բայց դուք եթեր եմ ես մտնում, դուք ասում եք, դուք չեք ամաչում ծերաս Ես չէ ասեցի տգեղ եք դուք ձեր տեսքով ասնեմ, ձեր վարքը տգեղա։ Կներեք, մի հատ ինձ կասեք, այստեղ պետքա ջերմացյունը չապենք, նանք անկետան վերցնենք, պատվաստումը որ տեղ ենք անում։ Իրանց մոտ են հենց անում։ Եղավ, հիմա մի հատ։ Ես նարնեք իրակոսյանն եմ լրագրով։ Բավականին շատ մարդ կայ միջալոց։ Հիմությունը եկանք չապեցինք մեր սիրելի զոյ աչկայի հետ։ Դե ասում եմ մեր չչապեցինք։ Գնանք մի հատը ճնշումը չապենք։ Ճանշումս 127-ն էր, սպորձմեն աղջիք եմ։ Հիմա անկետան ենք գրում, չգիտեմ ինչ քանով ասենց լսվում, բայց դե յոլա գնացեք ժողոր ճան։ 35-ոտ ջերմությունը։ Ես ինձ եմ նկարահանում ես պահին, նկարահանեմ ձեզ։ Հոլիկ նիկայի բակնա սիրոն սովետի ժամանակվան սարքեցին սիրոն Հոլիկ նիկա։ Հժշկոյին սատուրացիաս էլ ստուգեց, այսինքն թտվածնի տոքոսը արյան մեջ, սկզվից նենց հետաքրիր էլ, որ դիմակը դրել էի արդեն 80 քանիս էր, հետո հենց հաննե� Հեպետ ես որ ալերգիկ եմ, դրամար կարողան այդ ձևեր չի դեմ, ծավեսին անձրևա գալիս, սպասում եմ, որ մտնեմ արդեն դուն պատվաստումը ստանալուն։ Հետաքրքիր բան պարզվեց, թույլ չտվեցին իհարկե ներսում նկարեմ, հենց մտա առանձին զրույցի հրավիրեցին և ասացին, որ ոչ թե Սպուտնիկ են անում, այլ ԱստրաԶենեկա, մի փոքր մասը ձայնագրել եմ։ Հիմա փորձեմ տնորենի մոտ գնալ և պարզաբանում հասկանամ։ Սիրելիներս, ուրեմն առաջի անգամ չստացվեց, ընկինը ոնց ասում են նավսեց, հիմա երկրորդ ռեյսից ենք սրսկվելու, ես մենակ ինձ եմ նկարում։ Հա, հիմա ստանալու ենք կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստում Սպուտնիկ տեսակը և ես այս կաբինետում եմ, հիմա բժշկուհին կգա, ես արդեն առանց ձայն կնկարեմ այդ պահը։ Հիմա այս այն մենք, իսկ բա, հա, ինստիտուտ գալի, արեք, դուք արեք, դուք ձեր բավակ են, արեք, դուք ձեր գործողություն արեք, ես ձեր ձերներն եմ մենակ նկարում, ես դուշ չգում, այս ասեմ, որ իրանք տարբեր ձևի են գրվում, որտև օրինակ մեզ ռուսական զորքերի անացույց տվեցին, իրանք ընտեղ գրում են հենց Սպուտնիկ, ես չի գրվում, կամ կովիտ ա գրվում, որ ասեցիք ինստիտուտ Գամալեի, այդ որ տեղա։ Հեջոր տկլով չենք։ Առաջի դոզայից հետո ինչքան պետք է անցնի։ 21-րդ օրը երկրորդը, մենք թերթիկ կտանք, բերի նշվածը։ Կներեք, ես տեղ ենք ծաղիկը անում ես ձերի վրա։
Միշտ այդպեսի պատճառը, այո, որտեղ է ձեռքի վրա այն ժամանակ ամեն ոսկան է ձեռքի վրա։ Այստեղ արել եք հետ, ես իմ վրա եմ պահել, ձեր վրա չեմ պահել, մեր դիտողների համար մի քանի հարց, արդեն արվել է Սպուտնիկ, որևից է կեր պարտահայտվել է մարդկանց մոտ, Պաբոչնի։ Երկու պատվաստանությունից եմ աստրազենեկայացել, ուզում եմ ասել եք այս մի օրը Երևանում։ Ինչքանից է դա արտահայտվել։ Բարձրացավ տարբեր պատվաստանությունից եղել։ Ոնց որ երեխաների մոտ պատվաստում ենք, էլ Երևանում։ Իսկ քանի ժամից է եղել, դոկտոր։ Նո հիմնականում հիմա որ սրսկում եք, մի 5-6 ժամ հետո արդեն, եթե երևույթները լինում են, արդեն արտահայտում։ Կուզեք ձեզ էլ նկարեմ։ Չէ, ուրեմն այսպես բահեմ, թողներով լինեն մեր դիտողները, բայց մի քանի հարց են։ Եթե ջերմություն լինում, ա ինչ են խմում։ Պարացետամոլ։ Սովորական պարացետամոլ։ Պարացետամոլ ոչ թե 500-ից լավ է միանգամից 1 գրամից եւ միջավ կարող ալինի, մի փոքր լոխաչավ կարող ալինի ջերմության հետ միասին, այդ պարանցտանում ուներել համար։ Եվ մկան այն ցավ։ Հնարավոր։ Քանի ժամը մեկ կարելի է, սովորականի պես, թե ավելի… Մեկ կարող է կրկնել, բայց կրկնելու կարիք էլ չի, մեկ անգամ խմելուց հետո կարկավոր է։ Աստրազենեկան ավելի շուտ եք, չէ՞ սկսել պատվաստելը։ Երևի մի շաբաթ, հա, մի շաբաթ ավելի շուտ։ Ինչ տարիքային խմբերի համար են, երկուսն էլ կասեք։ Ուրեմն սկզբից Աստրազենեկան մենք անում ենք 55 տարեկանից բարձր, բուժաշխատողներ, մանկատան, ծերամասների, սոցիալական ծառայության աշխատողներ, հետո Աստրազենեկայի առումով բացվեց ավելի սպեկտրը ռիսկի խմբերի, իսկ Սպուտնիկը մնաց այդ նույն ռիսկի խմբերը, այսինքն մինչև 54 տարեկան, 18-ից սկսած, մինչև 54 տարեկան, նույն 16-ից 54 տարեկան ռիսկի խմբի, քրոնիկ հիվանդները, քրոնիկ հիվանդությունը ծանրը, բուժաշխատողները մինչև 54 տարեկան, եվ էլ սոցիալական ու ծառայության աշխատողները մինչև 54 տարեկան սպեկտրի համար։ Աստրազենեկան հիմա ըստ դիմելության, ըստ ցանկության… Կամավոր։ Կամավոր։ Սպուտնիկն էլ ա կամավոր։ Սպուտնիկը դեռ մեզ մոտ չի։ Ինչո՞ւ։ Ես չեմ կարող ասել, երևի կապված է դեռ խմբականակի հետ։ Չէ, նկատի ունեմ կամավորության սկզբունքով, այսինքն եթե չցանկանան, չեն սրստվի։ Հա, դա եմ ասում։ Իհարկե, այո։ Тож добровольно։ Добровольно, никто никого не принуждает։ Որտեվ ես անցած անգամ գալիս էի, տհաճ մի հատ երևույթի հանդիպեցի, դեռ բերանս չէի բացել, որ պատմեմ ինչի համար է, մեկ էդ կինը ասեց, ամոթ չեկանում, քարոզում եք, որ պատվաստեն բանման։ Այսինքն հակապատվաստ մայնին այդ մարդկանց մեջ վախ եւ բանը չի խանգարում արդյոք։ Նաժվանը դրված է որպես պատասխանատու, ես ամեն 5 րոպեն մեկ պատասխանում եմ հարցերին եւ նմանատիպ հարցերին։ Իրենք են ինձ զանգահարում եւ ասում, որ դուք քարոզում եք պատվաստելը։ Երբ որ ես չեմ, իրենք են զանգահարում, ես պատասխանում եմ հարցերին, տալիս եմ հատուկ ինֆորմացիա։ Էլի համարվում է, որ դա գնում է քարտեզ, որովհետև հակաքարտեզությունը շատ շատ մեծ, իսկապես հակաքարտեզություն։ Բայց զարմանալի մի երևույթ, այսօրվանից… Բայց դրա պատճառով հենց հիվանդությունների տարածումն է լայն։ Զարմանալի բան եմ ուզում ասել, այսօրվանից մեր բժիշկները մասնակցում են նաև այնպես ստացվեց, որ այսօր մեր հերթն է նկատ շարժական դեղերի հյուսիսային բողոտային մեր բժշկերը ստացեցին 4 սրտան կատարում են պատվաստումները։ Հենց նոր ու զանգահարեց ու ասեց,
քանին շատ են ցանկացում։ Ահա այդ 4 ժամվա ընթացքում ասեց արդեն երևի մի ժամը քես էր անցել, 10 օրին արդեն կարողացել են հարաբերական պատվաստել եւ ելիս 10 ժամները շատ։ Բնակչության տոկոսային առումով տեղյակեք, ինչքան են արդեն ստացել COVID-ի դեմ պատվաստումը։ Վերջին տվյալներով 3 վատրալներով ես ունեմ, որ Դե սովորական նույն բանը լյուբոյ վակցինայի դեպքում կարելի ասել։ Բայց ինչքան է տևում իր շրջանը, 1 տարի, 2 տարի։ Ուրեմն դեր ազդեցություն չի կարող պատասխանել, որովհետև պատասխանը նոր է։ Մենք նոր ենք։ Վիրուսն էլ ավ պրինցիպի նոր, ինքը ձևակոխում է։ Ամեն դեպքում բան ինֆորմացիա կա, որ գոնե 1 տարի պատվաստումը պատճառում է։ Հետագայում իհարկե հետազոտիչ ներկայինը կհետազոտեն, կտեսնեն ինչքան է պահպանվել այդ իմունիտետը, ինչ աստիճանի կայունալինում, ում մոտ ոնց է լինում, թակամարմինները ինչքան են, հետազոտությունները շարունակվում են։ Եվ երկու վերջին հարցը, ես կարող եմ վարակագիր լինել, եթե պատվաստված եմ։ Ոչ, պատվաստանյութը կենդանի պատվաստանյութ չի։ Մենք ունենք, այսինքն այս պահից, եթե նույնիսկ հիվանդանանք, մենք ձեր չենք հիվանդացնում COVID-ով։ Մենք ձեզ մոտ առաջացնում ենք ուղղակի սպիտակության ներառում, որը վերում է նրան, որ առաջանում են հակամարմիններ։ Կան իհարկե կենդանի պատվաստանյութը, օրինակ առաջ անում ենք վերանից որոնել կոնովելուտի պատվաստանյութը, կենդանի պատվաստանյութը չի, սա քիմիական ստեղծված նյութ է, սպիտակուց հիմնականում, որը առաջացնում է այդ հակամարմինների առաջացումը։ Եվ մի ճշտում եմ, որ AstraZeneca-ն 10 դեղաչափ է, 10 հոգու համար է, հա՞։ Նո, այս լոբեին մենք ստացել ենք այդ ռեսպասիոն։ Տարբեր ռեսպասիոններ։ Մեկ հոգու համար էլ կա։ Ասում են, որ կա, Եվրոպայում կա։ Մենք այս լոբեին մեր երկիրը ստացել ենք մեկ ֆլակոնի մեջ 10 դոզա, 10 հոգու։ Իսկ Սպուտնիկը 1 դոզա է։ Սպուտնիկը 1 դոզա։ Իսկ ուրիշ պատվաստանյութեր դեռ չունեք, ոչ չինական, ոչ մոդեռնա, Pfizer-ը։ Ասում են, որ չինականը ոչ թե ասում են, հաստատ չինական արդեն երկրում կա։ Երբ կտրամադրեն մեզ, մենք դեռ չգիտենք, բայց շատ շուտ է։ Այնտեղ ես ինչքան տեղյակ եմ, մի քանի տեսակա, բայց դա դե արդեն ուրիշ հարց է։ Համենայն դեպս նաև ես կարող եմ ազատ շարժվել, հա, երկրից դուրս գնալ, ինձ ինչ-որ թուղթ են տալու։ Մենք տալիս ենք ձեզ վրա, որ կարող եք քաղված կամ ուրատոր կարգից, որ դուք ստացել եք, բայց գոյություն ունի տեղաշել է, ոնց ասեմ, հեռախոսային, եթե չկարող եք հավելում, հավելում, որը դուք կարող եք, Արմեդ է կոչվում, հա, հիմա պետք է քաշել, Արմեն։ Դու կարող ես այո ձեռախոսի մեջ ներբեռնել եւ այնտեղ եւ սահմանին ցույց տալ, հա։ Եվ սահմանին ցույց տալ, որ դու ստացել ես այդ պատվաստանյութը, ես կարող եմ իմը ցույց տալ ձեզ։ Մի րոպե, ես ձեր ձեռքերը մենակ։ Այո, շպրիցը որ նկարած է, հավելվածի մեջ գալիս է ձեր տեղամասային բժշկի անուն, ազգանունը, այստեղ կա շպրից, COVID-ը գրված, դուք տեսնում եք այս դեղին շտրիխկոդը, հալագրամը, այո, այս սա արդեն ցույց է տալիս, որ ես ստացել եմ AstraZeneca-ի 1
առաջին պատվաստումը։ Մի հատ կփակեք այդ հավելվածը փակ վիճակում տեսնենք։ Փակ վիճակում իր այդ նշանի ձևը արմենն է, սա այդ ծրագիրն է, որտեղ առողջապահ էլեկտրոնային առողջապահության ծրագիրն է։ Շնորհակալություն։ Հա։ Պատվաստանյութի անունը Սերյան, որ այսօր ստացել եք պատվաստում, հա։ Եվ հաջորդ այցի օրն է նշված, բայց մենք ձեզ նախապես կզանգահարենք։ Լավ, դե ինչ 21 օր հետո կհանդիպենք, բայց եթե ընթացքում ինչ-որ բաներ լինեն, ես ձեզ կպատմեմ, առայժմ այսքանը։